Բայց ըստ ավանդության կարող ենք ասել, որ Գարեգին մեր Սուրբ Հայրապետը հրճակեց այս Սուրբ Սարգսի դոնը երիտասարդների օրհնության դոն, նորապսակյալների օրհնության դոն։ Եվ մարդիկ երիտասարդները, որ այնքան հավատք ունեն, որ Սուրբ Սարգսի դոնից առաջ, որ իրենք կճաշակեն աղի բլիթներ, ուտելիքներ, որպիսի դա ոչ թե աղի բլիթն է, որ իրենց դեսիլքով և իրենց երազանքների իրականությունը կտեսնեն, այլ իրենց հավատքն է, որ այդ հավատքն է, որ իրենք, իրենց կառաջնորդը սուրբերը ասեմ, որ Աստծո մտերիմ բարեկամներն են,